Ամռան այս շրջանում լայն սպառման ապրանքներից հատկապես ավելանում է պաղպաղակի պահանջարկը, Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը ոլորտում ուսումնասիրություններ է արել եւ ժամանակն է ամփոփելու դրա արդյունքները։ Այստեղ է տեսչական մարմնի Սննդամթերքի անվտանգության վարչության պետը։ Տիկին Վարդանյան, գիտեմ, որ 12 արտադրություններից վերցրած ցուցանմուշների արդյունքներն ամփոփված են, ինչ եք հիմնականում արձանագրել։ Վերահսկողությունը իրականացվել է 12 տնտեսվարողների մոտ, 10-ի արդյունքում շեղումներ են հայտնաբերվել, 2-ի մոտ խախտումներ չեն արձանագրվել։ Կան տնտեսվարողներ, որոնց արդյունքները դեռևս ամփոփման փուլում են։ Ինչ հիմնական խնդիրներ են երևում արդեն լաբորատոր ուսումնասիրություններից հետո։ Լաբորատոր փորձաքննության արդյունքներում շեղումներ է հայտնաբերվել ԱՑԽՄ եւ ՄԱՖԱՄ ցուցանիշներով, որոնք սանիտարահիգիենիկ խախտումների արդյունքներում են արձանագրվում։ Ինչպես նաև խախտումները արձանագրվել կաթնոեղու փոխարինիչի մասով, որը իրականում ավելի լուրջ խնդիր է առաջացնում մարդու կյանքի եւ առողջության համար, որովհետեւ տվյալ պահանջը ներառվել է տեխնիկական կանոնակարգում, այն հիմքով, որ մարդու կյանքի եւ առողջությանը վտանգ չսպառնի, այն արտադրանքը, որը արտադրվել է տեխնիկական կանոնակարգի պահանջներին համապատասխան։ Այսինքն ավելի մանրամասն է, որ սպառողների համար ավելի հասանելի լինի եւ արտադրողների համար ավելի իրազեկված լինեն։ Ընդհանուր պահանջը հետեւյալն է, որ կաթնայուղի փոխարինում թույլատրվում է բացառապես կաթնայուղի փոխարինիչով, որը ինքը իրենից ենթադրում է առանձին պրոդուկտ եւ իր մեջ մշակված են բուսայուղերի համապատասխան հարաբերակցություն եւ կաթնային յուղի ֆազայում դրա օգտագործումը թույլատրվում է ընդհանուր յուղի 50%-ից ոչ ավելի չափաբաժնով, բայց այստեղ մենք արձանագրել ենք ավելի չափաբաժնով օգտագործում, որը այն վտանգների շարքին է պատկանում երկարատև, այսինքն երբ որ մենք օգտագործում ենք երկարատև տվյալ արտադրատեսակը, մնացորդային քանակները հետագայում մեր օրգանիզմի եւ կյանքի առողջության համար վտանգ են հանդիսանում։ Ինչ է լինում այն խմբականակների հետ, որտեղ արձանագրել եք խնդիրներ։ Օրենսդրությամբ այն խմբականակները, որոնք ունեն ցուցանիշներով անվտանգային խախտումներ, ենթակա են իրացման կասեցման շուկայից հետ կանչի։ Կարգադրագրեր են տրվել բոլոր այն խմբականակներին, որտեղ խախտումներ արձանագրվել են, եւ արդեն իսկ տնտեսվարողները իրականացրել են հետ կանչի գործընթացը, արդեն իսկ ունենք տեսչական մարմնում դիմումներ, որտեղ խնդրվում է տնտեսվարողի կողմից իրականացնել այդ ոչնչացման գործընթացը, որտեղ մեր տեսչական մարմնի ներկայացուցիչի մասնակցությունը պարտադիր է, որպեսզի հավաստենք, որ տվյալ խմբականակները ոչնչացվել են կամ օգտահանվել են։ Կազմակերպությունների ընտրությունները ինչպես են իրականացվում, որտեղ որ պետք է իրականացվեն այդ վերահսկողական գործառույթները։ Քանի որ վերահսկողությունը իրականացվել է սեզոնին ընդառաջ եւ մենք արդեն շուրջ 3 տարի է տենց վերահսկողության տեսակներ իրականացնում ենք, սեզոնին, օրինակ տոնորերին ընդառաջ եւ այլն, այս միջոցառումը կազմակերպվել է հենց սեզոնին ընդառաջ, հասկանալով, որ հիմնականում պաղպաղակ սպառողները երեխաներն են եւ խնդիրների ձեռք մնալու համար կամ եւս մեկ անգամ տնտեսվարողներին զգոն պահելու, իրազեկելու շրջանակներում կազմակերպել ենք վերահսկողությունը, տնտեսվարողները ընտրվել են մեր սննդի շղթայի օպերատորների բազայից, որը մեզ համար հիմնարար է, այսինքն բոլոր այն արտադրողները, որոնք գրանցված են որպես պաղպաղակի արտադրություն, բոլորի նկատմամբ իրականացվել է պետական վերահսկողություն։ Խոսքը տեղական արտադրողների մասին։ Այո, տեղական արտադրողների մասին է եւ առաջիկայում սպասվում է նաեւ ներմուծված պաղպաղակի վերահսկողություն նույնպես։ Տիկին Վարդանյան, լաբորատոր փորձաքննությունները իհարկե լավ են, բայց կան արդյոք որևէ մեխանիզմներ, որ ծնողները պետք է ուշադրություն դարձնեն իրենց երեխաների համար պաղպաղակ ընտրելիս, գնելիս։ Իրականում, այո, որոշակի քայլեր կարող են ձեռնարկել, հիմնականում գնման ժամանակ, որ հետևեն, որ սառնանային պահվածքով լինի, մեկ անգամ հալված նորից սառեցված չլինի, որտեղ դա արտաքինից երևում է, դա հիմնական լուրջ խնդիր է առաջացնում, որտեղ մեկ անգամ հալվելով մանրէների քանակը արդեն իսկ շատ է գրանցվում պաղպաղակի մեջ եւ նորից սառեցման պարագայում խնդիրներ են ունենում։ Իհարկե մակնշմանը հետևեն, որ պիտանության ժամկետը նայն ճիշտ է, պաղպաղակը որպես այդպիսին երկար պիտանության ժամկետ ունի, բայց լինում են նաև ժամկետանց պաղպաղակի իրացման դեպքեր, այնքանով ինչքանով որ այս պահանջները կարող են պահպանել, իսկ իրականում արտաքին զննումով, որպեսզի փաստային օրինակ ԱՑԽՄ ՄԱՖԱՄ կլինի կամ կաթնայուղի փոխարինիչ մեջ օգտագործվել է թե ոչ, դա իրականում չեն կարող հսկել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ խնդիրները առաջացել են սանիտարահիգիենիկ պայմաններ որոշակիորեն չպահպանելու հետևանքով։ Այո, ԱՑԽՄ եւ ՄԱՖԱՄ-ը այո, իսկ կաթնայուղի փոխարինիչը դա բաղադրագրի, դա որակավորվում է որպես այդպիսին կեղծված սննդամթերք, որտեղ ըստ մեր օրենսդրության այն արտադրանքը, որը արտադրվել է առանց բաղադրության փոփոխության, դա արդեն իսկ կեղծված է։ Ամռան այս շրջանում շատերը գնում են տարբեր տեղեր եւ հատկապես այդ միջոցառումները զուգորդվում են բնության գրկում ուտել խմելով։ Ինչ անել սննդային հնարավոր թունավորումներից խուսափելու համար։
Իրականում տեսչական մարմինը յուրաքանչյուր տարի նաև իրազեկում է իրականացնում մեր պաշտոնական կայքում, ինչպիսի կանոնների հետևել, որ մենք զերծ պահենք վտանգավոր արտադրանքի սպառումից հենց շոկով պայմանավորված, որտեղ առաջիկայում եւ դպրոցների էքսկուրսիաներն են նախատեսվում եւ այլ միջոցառումներ քաղաքից դուրս այդ տրամաբանության շրջանակում հետևեն պահման պայմաններին, որովհետեւ կան հատկապես արագ փչացող սննդամթերքների ցանկ, կատնամթերք, մսամթերք, կրեմային հրուշակեղեն, որոնք հիմնականում պետք է իրենց պահման պայմանները հստակ պահպանվի սառնարանային տեղափոխումով, այլ պարագայում իրենք վտանգավոր են օգտագործման համար։ Եվ սանիտարահիգենիկ բնականաբար լվանալ մաքուր առատ ջրով, պատրաստել նորմալ պահման պայմաններում, ձեռքերը լվանալով, շրջակայից որևէ աղտոտում բացառելով, որպեսզի իրենց, այսպես ասած, տոնական տրամադրությունը չփչացնեն։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Տաղավարում էր Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Սննդամթերքի անվտանգության վարչության պետը, բոլոր արտադրատեսակներին կարող եք ծանոթանալ տեսչական մարմնի պաշտոնական էջերում։